Paradeșan Tetere Șarna cum e Horizona. Հայաստանի Հանրապետությունում Եվրամիության առաքելությունը սահմանամերձ Խաչի գյուղում գյուղատնտեսական աշխատանքներին է հետևել։ Խաչի գյուղի ղեկավարի խնդրանքով Եվրամիության առաքելությունը հետևել է տեղի ֆերմերների գյուղատնտեսական աշխատանքներին ամրապնդելու նրանց անվտանգության զգացումը, նշված է առաքելության X-ի էջում։ Նշվել է նաև, որ շարունակվելու է ամենօրյա պարեկությունը Ադրբեջանի հետ սահմանի հայկական կողմում։ Մինչ ապրիլի 5-ին Փաշինյան Բլինքեն ֆոն դեր Լայեն հանդիպումը Միացյալ Նահանգների պետքարտուղարը Փարիզում էր, ուր Ֆրանսիայի իր գործընկերոջ հետ հանդիպմանը քննարկել է նաև Հայաստանին ու Ադրբեջանին վերաբերող հարցեր։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարը հայտարարել է, թե Հայաստանի տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի կողմից ենթարկվում է սպառնալիքների։ Արդեն մի քանի օր ապա տեղեկատվության նոր շարք էր սկսել և հող նախապատրաստել հայկական դիրքերի վրա գրակոցների համար։ Եվ այդ ընթացքում Փարիզում Միացյալ Նահանգների պետքարտուղարի այցը պատե առիթ էր, որ խոսվի Հայաստանի տարածքային ամբողջականության մասին։ Մենք խոսել ենք Հայաստանի տարածքային ամբողջականության մասին, որն այսօր ենթարկվում է Ադրբեջանի կողմից սպառնալիքների, և թույլ տվեք ձեզ ասել, թե որքան ենք մենք մտահոգված դրանով, հաշվի առնելով, որ Բաքվի հրետորաբանությունն ավելի ու ավելի անչափելի է դառնում։ Այս ասուլիսից ընդամենը մի քանի ժամ առաջ էր, որ ադրբեջանական զինուժը կրակել էր Գեղարքունիքի և Սյունիքի մարզերի ուղությամբ։ Բայց որպես արդարացում տարածված ապատեղեկատվությունը, թե հայկական ուժերը սահմանի ռազմական տեղաշարժեր ունեն, հերքեցին Միացյալ Նահանգների դիտորդական առաքելությունից։ Դրան անդրադարձան նաև Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան։ Մենք Հայաստանի հասցեին ավելի ու ավելի շատ կեղծ մեղադրանքներ ենք տեսնում, թե իբր վերջինս պատասխանատվություն է կրում էսկալացիայի համար, չնայած Հայաստանը հավանաբար միակ երկիրն է, որը ցանկանում և փորձում է խուսափել հակամարտությունից այդ տարածաշրջանում։ Եթե ավելի ուշադիրնենք, ապա կգտնենք շատ ընդհանուր տարեր և կնկատենք նմանություններ այն ամենի հետ, ինչ տեղի է ունենում Ռուսաստանի և Ուկրաինայի հետ, և ես կարծում եմ, որ մենք պետք է ուշադրություն դարձնենք դրան Բաքվում COP29-ից 6 ամիս առաջ։ Այս հայտարություններին փորձեց շտապարձագանքել Բաքուն, Ֆրանսիային մեղադրելով հարավային Կովկասում լարվածություն ստեղծելու մեջ։ Բաքվում նշել են, որ ֆրանսիական կողմը, որն իբր իրականացնում է Հայաստանի լայնածավալ զինում ու խրախուսում է միլիտարիզմը տարածաշրջանում, անընդունելի է Ադրբեջանին մեղադրել ագրեսիվ հրետորաբանության մեջ։ Թե Հայաստանը, թե Ֆրանսիան հայտարել են, որ ռազմական միջոցների ձեռքբերումը իրականում ունի միմիայն պաշտպանական բնույթ, մինչդեռ Ադրբեջանը ինքն է հավակնություններ ներկայացնում և ռազմական գործողություններ հրահրում։ Ավելին, Ադրբեջանում երեկընթունել են Թուրքիայի նախագահի աշխատակազմի ինքից ռազմարդյունաբերության կոմիտեի ղեկավար Հալուկ Գորգյունի գլխավորած պատվիրակությանը։ Իսկ պատվիրակության կազմում են թուրքական ռազմական արդյունաբերության շուրջ 1 տասնյակ խոշոր ձեռնարկությունների գլխավոր տնօրեններ։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Միացյալ Նահանգների Կալիֆոռնիայի նահանգի Գլենդել քաղաքում տեղի ունեցած քաղաքային խորհրդի ընտրությունների արդյունքներով քաղաքապետ է ընտրվել Էլենա Սատրյանը, որպես առաջին կին թեկնածու 2022 թվականին Էլենա Սատրյանը ստացել էր ամենաշատ ձայները քաղաքային խորհրդում։ Հաղթելով Գլենդելի քաղաքային խորհրդի այս ընտրություններում, նա դարձավ առաջին ամերիկահայ կինը, որը զբաղեցնելու է Լոս Անջելեսի շրջանի 4-րդ ամենամեծ քաղաքի քաղաքապետի պաշտոնը։ X-ի իր միկրոբլոգում Էլենա Սատրյանը շնորհակալություն է հայտնել իր աջակիցներին և նշել, որ ոչ մի կարևոր գործ հեշտ չի ստացվում։ Այս հաղթանակը պահանջեց թիմային աշխատանք և հաստատակամություն։ Բոլոր բնակիչները և շահագրգիռ կողմերը կարող են հպարտանալ այս հաջողությամբ, այն արդարության և ներառականության արտահայտումն է, գրել է նոր ընտիր քաղաքապետը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի հովանուներքու այս տարի նշվում է Հայաստանի ազգային հերոս աշխարհահռչակ Շանսոնյե Շարլ Ազնավուրի 100-ամյակը։ Գյումրիում հոբելյանական միջոցառումների մեկնարկն արդեն տրվել է։ Գյումրիի Ասլամազյան քույրերի պատկերասրահում բացվել է ֆրանսահայ հայտնի երգիծանկարիչ Շարլի մտերիմ ընկեր Ռնե Հովիվի Ազնավուրին նվիրված երգիծանկարների և համերգային պաստառների ցուցադրությունը։ Հանդիսանալով հայ-ֆրանսիական բարեկամության կարևոր և արժանի խորհրդանիշ, Շարլը պետություն էր պետության մեջ և հայրենիք հայրենիքի մեջ։ Ցուցահանդեսը պաշտոնապես ներառված է ֆրանկոֆոնիայի օրեր 2024 միջոցառումների շարքում։ Իրար նման, բայց ասելիքով տարբեր ազնավուրներ ծաղրանկարներում և համերգային ցուցապաստառներում։ Բոլորի հեղինակը ֆրանսիահայ հայտնի ծաղրանկարիչ Ռենե Հովիվն է, աշխարհահռչակ Շանսոնեի մտերիմ ընկերը։ Այդ մտերմությունից են ծնվել այն բոլոր ստեղծագործությունները, որտեղ հռչակավոր երգչի համեստ կերպարն է։ Նկարիչը նոր ասպեկտներից է ներկայացրել, առավելագույնը սկենդանացրել, գույներ հաղորդելու, ժպիտներ ներդրել։ Շատ կարևոր է, երբ որ արվեստագետը ներկայացնում է արվեստագետի։ Այս պարագայում Ռենե Հովիվը, որպես արվեստագետ, հա, նկարիչ, ներկայացնում է իր ընկերոջը։ Թե ինչ ֆորմատով է, հա, այս ամբողջը կարելի տեսնել այստեղ, որովհետև մենք Շարլ Ազնավուրին գիտենք որպես շանսոնյան երգիչ, հա,
aveli merm, aveli hangist. Ne-a dat scrierea inșta, e japita în carnerii meci. Vor rănen ca o ațele, ambocht ciovin, pohanțele, plastican. În forum nahevarac, Charles Aznavuri, zaini plastican. Charles Aznavura, ir jerkerov, ir zainov, candac cumeș, voi ște ier cumeș. Renei bolor gătănăcarnere arvază în Charlie zainerii znerii șapicnești dar în lu hamar. Sranții zarnăvază în veță, octagorți felen vorbesc, hamergițu ța pastarner. Ev meți geană cium gătel, Franciaium. Հայազգի շանսոնեի նվիրված ցուցահանդեսը բաց կլինի մեկ ամիս, ինչը հնարավորություն կտա յուրաքանչյուր այցելուի իր սմարթֆոնի օգնությամբ նավարկել QR կոդի միջոցով և գտնել այն հղումը, որտեղ այս գծանկարներից հավաքված անիմացիոն տեսանյութում Շարլ Ազնավուրը երգում է ֆրանսերեն։ Ինչքան մինիմալ է ժեստիկուլացիան, այնքան ամեն մի շարժում, ամեն մի դիմախաղ, ամեն մի ձեռքի այդպես տատանում, այդ դադարության մեջ, այդ լռության մեջ դառնում մի հատ իրադարձություն։ Շարլը այդ տեսակի իրադարձություն էր ստեղծում դատարկության մեջ, իր ձայնի շնորհիվ, իր փոքր շարժումների շնորհիվ և Ռենե Հոյու կարողացել է դա որսալ ու փոխանցել։ Ազնավուրի կերպարի ու ժառանգության այս օրինակ ներկայացման ձևաչափն ու բովանդակությունը միջոց էր ևս մեկ անգամ ամրապնդելու Ազնավուր Գյումրի կապն ու բարեկամությունը։ 88-ի երկրաշարժից հետո և մինչև կյանքի վերջը մեծ հայասերը չդադարեց օժանդակել տուժած բնակավայրերին։ Իսկ քեզ համար Հայաստան երգը մեր ձայնը լսելի դարձրեց բովանդակ աշխարհին։ Ընդունված է կարծել, որ Հայաստանի կատարած բոլոր այցերից ամենախորհրդանշականը և առանցքայինը Շարլ Ազնավուրի 1988 թվականի այցն էր մեր քաղաք, որովհետև այդ օրվանից հետո աշխարհի հայացքը սևեռվեց մեծ աշխարհի փոքր անկյուն Հայաստանի վրա, որ հայրենիքն էր Շարլ Ազնավուրի։ Եվ քեզ համար Հայաստան հիմնադրամը փոխել է ճակատագրեր, մշակութային և հասարակական ուղություններ ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Դրանով իսկ անգնահատելի է Շարլ Ազնավուրի ներկայությունը, կարևորությունը և վաստակը մեր քաղաքում։ Շարլը հայ-ֆրանսիական հարաբերություններում կարևոր ներկայացուցիչ էր, երկու երկրների բարեկամության խորհրդանիշ անհատ։ Նրա վաստակը անգնահատելի է նաև ֆրանսիական մշակույթում։ Իսկ նրա պատվին ներկայացված ցուցադրությունը ներառված է Հայաստանում ֆրանկոֆոնիայի օրեր միջոցառումների շարքում։ Այսօր թերևս միշտ անհնար է ֆրանկոֆոնիան պատկերացնել առանց Շարլ Ազնավուրի, որովհետև Շարլ Ազնավուրը, ինչպես ինքն էր նշում, 100% հայ, 100% ֆրանսիացի, երկու երկրների, եթե շեշտեմ, ֆրանսիան, բարեկամությունը հաստատող առանցքն էր։ Տարին հագեցած կլինի Ազնավուրյան շնչով, նրան նվիրված միջոցառումների շարքը շարունակական բնույթ կգրի։ Ծաղրանկարների ցուցահանդեսը շարժական է և տպագրական ֆորմատը թույլ կտա այն տեղափոխել Հայաստանի տարբեր քաղաքներ, որտեղ ևս Ազնավուրի արվեստի սիրահարները կծանոթանան սիրելի երգչի այս կերպարին։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Հայաստանի Հանրապետության միջպետական և հանրապետական նշանակության ճանապարհները սպասարկում են 33 կազմակերպություններ, ինչ աշխատանքներ են իրականացնելու այդ կազմակերպությունները ընթացիկ տարում, մասնավորապես գծանշումների և կահավորման ուղղությամբ, և ինչպես է իրականացվում վերահսկողությունը։ Այս հարցերի շուրջ խոսել է ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի ճանապարհների պահպանման և շահագործման բաժնի պետը։ 2024 թվականի համար նախատեսված է 640,000 քառակուսի մետր գծանշման աշխատանքներ, ընդ որում որոշ ճանապարհահատվածներ կապված իրենց ինտենսիվությունից և տուրիստական նշանակությունից ելնելով, գծանշման աշխատանքներ կիրականացվեն այդ ճանապարհահատվածների վրա երկու անգամ տարվա ընթացքում։ Ինչպես նաև բացի պահպանման համար նախատեսված գծանշման աշխատանքներից, այն ճանապարհահատվածները, որոնք ներառված են կամ կներառվեն հիմնանորոգման, միջին նորոգման ծրագրերում, նրանք նույնպես կգծանշվեն։ Ինչ վերաբերում է ճանապարհային նշաններին, տեղեկացնեմ, որ օրինակ միայն պահպանման շրջանակներում 2023 թվականին այդ ընթացքում, տարվա ընթացքում
շուրջ 3792 հատ ճանապարհային նշանների վերականգնման աշխատանքներ է կատարվել, ինչպես նաև 23162 գծամետր մետաղական արգելափակոսների պահպանման վերականգնման աշխատանքներ։ Իսկ ներառություն գծանշումների որակի հետ կապված մենք խնդիր ունենք, օրինակ, չգիտեմ, ժամանակից շուտ մաշպատություն է լինում կամ տեսանելի չի լինում։ Ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամը նախաձեռնել է մրցույթային մրցույթ է կազմակերպել և ճանապարհային նշանների լուսանդրադարձության որակը ստուգելու սարքավորման, գծանշման տեսանելության ստուգման սարքավորման, ինչպես նաև գծանշման հաստության սարքավորման համար նախատեսել է ձեռքբերել սարքավորումներ, որպեսզի այդ սարքավորումներով ստուգի համապատասխան որակները։ Ունենք արդեն հաղթող կազմակերպություն, և այդ կազմակերպությունը պարտավորվել է մինչև մայիս ամիս այդ սարքավորումները մատակարարի մեջ։ Ճանապարհների հսկողությունը կատարվում է էլեկտրոնային եղանակով, այսինքն ճանապարհային ցանցի կառավարման համակարգի բջջային հավելվածի միջոցով։ Մեր տարածքային ինժիներները, օգտվելով այդ համակարգից, կատարում են շրջայցեր, դիտարկումներ, տարածաշրջաններ, մարզեր և գոյություն ունեցող թերությունները արձանագրելով, այդ թերությունները էլեկտրոնային կերպով ուղարկվում է կապալառու կազմակերպություններին, կապալառուները պարտավոր են սահմանված կառավարության որոշման նորմերին և ժամկետներին համապատասխան թերությունները վերացնեն և այդ թերությունները վերացման նկարները ուղարկեն ճանապարհային դեպարտամենտում գործող օպերատորին։ Օրինակ 2023 թվականին այդ համակարգի միջոցով արձանագրվել է 3510 թերություն, իսկ 2024 թվականի այս 3 ամիսների ժամանակ արդեն իսկ ֆիքսվել է, արձանագրվել է 914 նմանատիպ։ Այսքանը կհանդիպենք ժամը 18-ին առայժմ։